Փողերի լվացում այս մեղադրանքն է առաջադրվել գեներալ մայոր 3-րդ բանակային կորպուսի նախկին հրամանատար Գրիգորի Խաչատուրովին։ Նշվում է, որ 2006-ից 10 թվականներին հրամանատարի պաշտոն զբաղեցրած Խաչատուրովը պաշտոնեական դիրքի օգտագործմամբ հանցավոր ճանապարով ձեռք բերված խոշոր չափով անշարժ գույքն օրինականացրել է։ Խաչատուրովի պաշտպանը մեղադրանքը անհիմն է համարում։ Մեղադրանքը այո, փողերի լվացմանն է առնչվում, բայց կոնկրետ այն ազգային ժողովում հնչած միջնորդությամբ նշված դեպքի հանգամանքների հետ որևէ առնչություն չունի, այսինքն այնտեղ պաշտոնական դիրքը օգտագործելով չարաշահելով պատճառած վնասի մասին է խոսքը, այսինքն ինչ որ գույքեր օտարելու, այստեղ ըստ էության ընդհանուր այդ գույքերից մեկը ձեռք բերելը որակվել է որպես փողերի լվացում։ Միայն այն հանգամանքը, որ այդ ենթադրաբար ասենք կարող է գործարքակնկվել, որը օրենքի շրջանցմամբ աԵղել, դա դեռևս բավարար չի, որպեսզի համարվի, որտեղ փողերի լվացումը տեղի ունեցել։ Այսինքն այնպիսի գործողություններ պետք է տեղի ունենան, որոնք խեղաթյուրեն ըստ էության ծակման աղբյուրը։ Քրեական գործի նյութերում հիշատակվում է Արարատի մարզի Արմաշ համայնքի տարածքի զորամասը։ Փաստաբան Միհրամ Պողոսյանը հերքում է գլխավոր դատախազի հայտարարությունը, թե 4 միլիոն դրամով ձեռք բերված գույքը Գրիգորի Խաչատուրովը 18 միլիոն դրամով գրավ է դրել բանկում։ Գլխավոր դատախազը ազգային ժողովում զբաղված էր ուղակի մանիպուլյացիաներով, որովհետև տվյալ գույքի համար երբևիցե 18 միլիոն դրամ գումար չի վերցվել։ Ընդդիմության ներկայացուցիչները դատարանի մոտ ու խորհրդարանում տեղի ունեցող իրադարձությունները գնահատելով պնդում են, որ սա ոչ թե իրավական, այլ քաղաքական հետապնդում է քրեայ իրավական փաթեթավորմամբ։ Ամբողջ խաղը իշխանության ազգային ժողովում փորձ էր, տեսեք Սերան ու Անյանը կամ հետո Գրիգորի Խաչատուրովը զորամասը վաճառել, բայց նույնիսկ ԿՊ-ի պատգամավորները հարցը պատասխանեց, պարզացավ, չկա նման բան, զորամասի մասին խոսք չկա, այնտեղ չի եղել գործող զորամաս, այդ տարածքը, որտեղ ժամանակին եղել է զորամաս, այլևս անպետք է համարվել, որ բանակային որևէ զորավարժանում այնտեղ լինի։ Գործող իշխանությունը ցույց է տալիս նաև իր գործընկեր ադրբեջանական իշխանությանը, որ մենք պայքարելու ենք բոլորին անձանց դեմ, ովքեր ժամանակին ցավ են պատճառել ձեզ։ Առավոտյան հակակոռուպցիոն դատարան են շտապել նաև մարդու իրավունքների պաշտպանի ներկայացուցիչները Գրիգորի Խաչատուրովին տեսակցելու նպատակով։ Պաշտպանի խոսքով նրան ձերբակալելուց հետո հնարավոր չի եղել ոչ սնունդ, ոչ էլ անհրաժեշտ դեղերը փոխանցել։ Իզաբելա Հովանիսյան, Էպիկենտրոն։